Ստացիր բոնուսային 4 Toyota Camry և 25 iPhone 11 Pro. Աջարաբեթ KTM. Ազգային ժողովի նախկին նախագահ Արաբաբլոյանը երեք ուշագրավ հայտարարություն էր արել. Ես աջակցել եմ Նիկոլ Փաշինյանին իշխանության գալու մեջ, այդտեղ ես թույլ եմ տվել խախտում։ Ես պաշտոնապես հայտարարում եմ, իրավապահները լսեցին, թող ուսումնասիրեն ու գտնեն, որտեղ եմ խախտել ու ինչով եմ աջակցել։ Հատուկ քնչական ծառայության մեր աղբյուրները տեղեկացնում են, թե հիմա կենտրոնացել են այն փաստի վրա, որ Նիկոլ Փաշինյանը առանց մանդատից հրաժարվելու է առաջադրվել ու վարչապետ դարձել։ Իրավապահները ժողովուրդ օրաթերթին տեղեկացնում են նաև, որ նույն խախտումով առանց պատգամավորության մանդատից հրաժարվելու Արտակ Զենալյան ու Մանե Թանդիլյանն են դարձել արտահայտության և աշխատանքի սոցիալական ապահովության նախարարներ, իսկ Արադ Մյուզյանը ազգային ժողովի նախագահ։